Հարգելի հետևորդներ, նշենք, որ վեհափառը այստեղ իր ուղերձը հղեց բոլոր հավատավորներին, նշելով, որ միասնական հավատով հնարավոր կլինի հաղթահարել բոլոր դժվարությունները։ Նշենք, որ այստեղ նա տերունական աղոթք հնչեցրեց եւ քաղաքացիներին կոչ միաբանված պայքարել հանուն հայրենիքի եւ հանուն պետության։ Այս պահին այստեղ իրավիճակը փոքր-ինչ լարված է, քանի որ քաղաքացիները ցանկանում են մինչև մեքենա ուղեկցել վեհափառին։ Հիշեցնենք, որ քաղաքացիներն այստեղ ինքնաբուխ հավաքվել էին իրենց աջակցությունը հայտնելու Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցուն։ Այստեղ էին նաև քաղաքական գրեթե բոլոր ուժերը, նշենք, որ նրանք այստեղ հավաքվել էին Հայրենիք կուսակցության նախագահ ԱԱԾ նախկին տնօրեն Արթուր Վանեցյանի հայտարարությունից հետո։ Նա կեսօրին կոչով հանդես եկավ, առաջարկելով միաբանվել եւ հանուն Հայ Առաքելական Եկեղեցու այսօր լինել այստեղ Զվարթնոց օդանավակայանում։ Հիշեցնենք, որ վեհափառը մեկօրյա այցով գտնվում էր Արաբական Միացյալ Էմիրություններում։ Եկեք դուք առաջ։ Մտածել։ Հորը։ Այն որ պապեր ասում առաջինը փոձ Հա, որս արել, քերավոր ճիշտ փոձ։ Համբարձում։ Էլի հետ ես ընկի։ Բաց ես քեզ բրթնում եմ։ Ոյ, տղա, մի բրթի։ Արի բաց, ասում եմ բրթնում եմ։ Արի, արի, դուք հետևից ես արի հասնում։ Կներեք, կներեք, միջոցով, կներեք, լրատվամիջոցով, կներեք, Կներեք, հազար անգամ կներեք։ Կներեք, լրատվամիջոցով։ Կներեք, հազար անգամ ներողություն։ Կներեք, լրատվամիջոցով։ Ես ոնց եմ ասում, կներեք, լրատվամիջոցով։ Կներեք։ Կներեք։ Ժողովուրդ առանց հրելու, ժողովուրդ։ Բոլորը մեկ ձեր օջախներ։ Մեր օրհնությունը, մեր աղոթքը ձեզ հետ եւ առիթներ կունենանք մենք առաջիկա շաբաթ տեսնվելու, հանդիպելու, համատեղ աղոթելու եւ իրարու հետ նաեւ հարաբերվելու, շփվելու եւ մեր պատգամը փոխանցելու։ Առաջիկա շաբաթ Արարատյան տոներն են, որը որ ամբողջանում է, ավարտվում է Սուրբ Էջմիածնի տոնով։ Եվ այդ առիթով նաև մենք նախատեսել ենք, որ սուրբ մասունքներ պիտի երկրպագության համար դուրս բերենք, եւ տաճարի շուրջ զետեղենք, եւ մեր հավատավոր զավակներ պիտի կարողանան գալ նաև այդ մասունքներից օրհնություն ստանալ։ Այնպես որ հիմա բաժանվենք, մեկնենք, բարի հանգստություն ձեզ, ինչպես որ ընդունված է ասել, հանգիստ քուն, եւ բարի երազներ ձեզ։ Ճանապարհը բացեք։ Ժողովուրդ, աջ ու ձախ էլի կապ։ Միջանց բացեք, էլի ժողովուրդ։ Մի քիչ հետ գնացեք, նկարիչ է։ Այս կողմն է, այս կողմն է մեքենան։ Ճանապարհ, բացեք այս կողմը։ Այստեղ ճանապարհ բացեք, այստեղ։ Ինչպես ենք դուրս գալիս դեպի Քարաքար ճանապարհ։ Այսպես, այսպես է, այս կողմով ավելի հարմար։ Այս կողմ ճանապարհը լայնանում է։ Ճանապարհ, այստեղ բացեք ժողովուրդ ջան, խնդրում ենք։ Բան եմ նկա, մի բռնեք, մի բռնեք, հա, գալիս են ես ճանապարհ են գալիս։ Всё, հա, հիմա ճանապարհ են գալիս, չեմ խոսում, չբռնենք, չխանգարենք։ Հիմա չի գալիս, մի բռնեք։ Չեմ բռնում, դե անցեք, ճանապարհ են տալիս, անցեք։ Բացեք ճանապարհը, ճանապարհ բացեք։ Ճանապարհ են տալիս, բան ենք անում։ Արեսանից պահել, հա։ Մինչև վերջ քոնը չէ։ Վեհափառներ, մենք ձեր հետ ենք, Աստված օգնական։ Ճանապարհը բացեք։ Անի, բաց թողեք, բաց թողեք։ Բաց թողեք։ Մի խոչընդոտ։ Կամաց, կամաց, վերջին գնելու ես, արի։ Լույսի անհրաժեշտություն չկա, շնորհակալ եմ։ Չի կարելի, չէ, սիրով ասեցին։